հարցսող ու մեացը տնորենի տեղակալին կապված արդեն ձեր նախկին վերադաս արգիշտի Քյարամյանի պաշտոնից հեռանալու հետ, կարող եք ասելի վերջո ինչուն ազատվեց զբաղեցրած պաշտոնից, որովհետև մամուլում այսօր էլ տարբեր վարկածներ են դրա հետ կապված շրջանառվում, ասում են նույնիսկ դավաճանության հետ կապված քրեական գործ է հարուցվել, ասում են նա չի կարողացել համակարգել նույն սահմանապահ զորքերի կոնկրետ մարտական գործողությունները, ռազմական գործողությունները, այս մասով ինչ կարող եք ասել? Նախկին տնօրեն Արգիշտի Քարամյանի պաշտոնից ազատելու հետ կապված մամուլում շրջանառվող տեղեկությունները իրականությանը չեն համապատասխանում, պարբերաբար նաև հաղորդագրություններ տրվել են այդ ուղղությամբ, և ԱԱՑ տնօրենի պաշտոնից ազատելու իրավասությունը վերապահված է երկրի ղեկավարությանը, ես դրանից ավել ձեզ տեղեկատվություն չեմ կարող տալ, ոչ, միանշանակ ոչ։ Իսկ նույն սահմանապահ զորքերի շտաբի պետ Գագիկ Թևոսյանը ևս հեռացվել է պաշտոնից, թե ոչ։ Այո,